Բար Մելիք Սեթյան, բարև ձեզ։ Բար Մելիք Սեթյան, իրավունք թղթից են ձեզ զանգահարում, Իլոնա Նազարյան լրագրող ձեզ հետ խոսում։ Բար Մելիք Սեթյան, ուզում եմ ձեզ ձեր մեկնաբանությունը արդեն մեկ շաբաթ է, ինչ համացանցը բողոքված է ձեր։ Ես մեկնաբանություն հետ բան չեմ, բաբշե, ես բացես զանգեք, ոչ մի հարցով, ես հետ հետ բան չեմ խոսա։ Բայց մամուլը ողողված է ձեր ամուսնության։ Մամուլներ, մամուս տեզովներ, ես ամենք թե թողած ինգերեք մեզև են, ինգերեքի մեզև են, իմ էք գործ ունի կեշ մեկը։ Բոլով է մեկը չի ինգել, պար Մելիք Սեթյան, ընդհամենը հաշվի առնելով ձր ընտանեկան ողբերգությունը հարային հնչեղություն ա ստացել և դրա համար էլ ձեր անձի շուրջ ամեն ինչ հասարակությանը հետաքրքիր է։ Կիրտունը քանդված, ինձ մի հեղած չղած բարի գնաց, ու ինգել է, չի դեմ ինչի հետևած, ինչ կուզեք եմ ինձ բավշել։ Նախ, ես ինքս ոչ ինչ չեմ ուզում, պարոն Մելիք Սեթյան խոսում։ Իսկ ամուսնության հետ կապված ճիշտ են պարոն Մելիք Սեթյան այդ լուրերը։ Անձամբ իմ հետ գործ ունի, այսինքն ոչ հաստատում եք, ոչ հերքում։